մենք ներկայացնում ենք Մոնգթե Մելքունյանի անվան ռազմամարզական վարժանը, որը 2017 թվականի սկսած գտնվում է Դիլիջանում։ Այստեղ մենք կարող ենք տեսնել նրա բնապատկերը։ Գտնվում է պարզ լիճի մոտակայքում, մոտավորապես 7 կիլոմետր հեռավորության վրա։ Կարող են դիմել 10, 11 և 12-րդ դասարանի աշակերտներ, մոտավորապես 15-ից 18 տարեկանները կարող են դիմել։ Կարող են դիմել և աղջիկներ, և տղաներ։ Անցած տարվանից արդեն մենք ունենք ընդունվողներ աղջիկներից, որոնք կազմել են առանձին դասակ և լիովին ընդգրված են ներքնբակում։ Վճարովի չի, ամեն ինչ անվճար է, ստանում ենք օրական 3 անգամյա սնունդ, նախաճաշ, ճաշ և ընթրիկ։ Մեր օրվա կարգացուցակը հետևյալն է. Առավոտյան 7-ին 10 պակաս տրվում է վերկաց հրամանը, որից հետո մենք պատրաստում ենք առավոտյան մարմնամարզությանը։ Մարմնամարզության ընթացքում մենք 1 կիլոմետր վազում ենք, այնուհետև մի քանի րոպե մարմնամարզությամբ ենք զբաղվում, և դրանից հետո մեր ժամանակ է տրվում մոտավորապես կես ժամ պատրաստվելու արդեն նախաճաշին։ Նախաճաշը սկսվում է ժամը 8-ին, վերջանում է 8-ից 15, և 15 րոպեում մենք արդեն կաղավորում ենք մեր սենյակը, հագնում ենք մեր ամենօրյա հագուստը, և 8-ից 6 սկսվում է մեր դասապրոցեսը, տևում է մոտավորապես 7 ժամ, դասապրոցեսը տևում է 2 շաբթի օրվանից մինչև շաբաթ օրը, հանգստյան օրն է միայն կիրակին։ Դասապրոցեսից հետո 2-ից 6 գնում ենք ճաշարան, ճաշի համար վերադառնում ենք, տրվում է կես ժամ հանգիստ, յետընթրիք է կոչվում դա, և հանգստից հետո արդեն պատրաստվում ենք դասապատրաստմանը։ Դասապատրաստումը տևում է 1 ժամ, տևում է 3-ից 5-ից 4-ից 5-ը։ Այս ժամանակահատվածում մենք կարող ենք դիմել մեր ուսուցիչներին որևէ հարցով։ Ինչ հարց որ ունենանք, մենք դիմում ենք մեր ուսուցիչներին, և նրանք ինչպես առանձին, այդպես էլ խմբակներով մեզ օգնում, որպեսզի պատրաստվում ենք մեր մյուս օրվա դասերին։ Դրանից հետո 4-ից 5-ից մինչև 5-ից 6-ը տևում է գործնական պարապմունքները վարժանի։ Գործնական պարապմունքները հիմնված են ՆԶՊ առարկայի բոլոր թեմաներից, ընդհանուր թվով 9 առարկաներից ռազմական մենք պարապում ենք և տեղագրություն, և կրակային պատրաստություն, և մարտավարություն, և շարային պատրաստություն, և Հայաստանի Հանրապետության կանոնագիրքն ենք ուսումնասիրում այդ ընթացքում, և գործնական պարապմունքներում ավելի հմտացնում ենք մեր ունակությունները։ Պարապմունքից հետո տրվում է ժամանակ, որպեսզի մեզ կարգի բերենք, կարգի բերելուց հետո տևում է հանգիստը, հանգիստը տևում է ժամը 5-ից 6-ից մինչև 7-ից 6-ը, այդ ընթացքում ով չի հասցրել դասապատրաստման դասեր անել, կարող է դասեր անել, կան նաև գործում են տարբեր խմբակներ սպորտային, գործում է բռնցքամարտի, ըմբշամարտի, ձեռնամարտի, բասկետբոլի, վոլեյբոլի, լողի խմբակներ։ Կոփվելուց հետո մենք արդեն պատրաստում ենք ընթրիկին, ընթրիկը սկսում է ժամը 7-ից 6-ին, ավարտվում է ժամը 8-ին, և արդեն հանգստյան ժամանակահատված են մեզ տալի, որպեսզի 10-ից 6 տրվի դաթար հրաման անվանականչից հետո։